Նախ հարգանքներս ձեզ, բարի գալուստ։ Առաջին եւ երկրորդ առաջին հարցը տամ բնակչության մասն է։ Այսքան շենքերը կառուցվում են ում համար, կառուցվում են ում համար, եթե ոչ հայի, օտարազգիների համար, թե խմելու ադրբեջանցիների հետ։ Երկրորդը բանակ լինելու է, թե չէ։ Կամ տարիքները բանակային, այսինքն 2 տարի լինելու է ժամանակահատված, թե դա էլ չի լինելու։ Այսինքն սահմանները թողնելու են բացի թող վիճակում։ Ասեք այդ հարցի պատասխանը։ Նայեք, շինարարությունը իսկապես չվերահսկվող հիմա process է գնում։ Մի կողմից լավ է աշխատատեղեր են, մի կողմից էլ բավական լուրջ խնդիրներ կա, որովհետև շինարարությունը ենթադրում է հետևյալը, որ սինխրոնիզացիոն պետք է լինի ենթակառուցվածքների շինարարության հետ։ Ես մի բարձ օրինակ բերեմ, եթե մինտեղ օրինակ թաղամաս կա 5 շենք է, եթե կողքին կառուցում ես ևս 10 շենք, դու պիտի միջև այդ շենքերի կառուցումը սկսելը պետք է լուծես կոյուղու հարցը, որը հաշվարկված է 5 շենքի համար, պետք է լուծես էլեկտրամատակարարման հարցը, որը ևս հաշվարկված չի, պետք է ջրահեռացման, ջրամատակարարման, դա չեն անում, ուղղակի չկա։ Եվ նաև դա է պատճառը, որ ասում են ջուրը չի երիքում, այս չի երիքում, այն չի երիքում, հոսանքի խնդիր կա, սա քաղաքապետարանի ոչ թե թերացումն է, այլ անգրագիտությունն է։ Կամ հետևյալն է, ուղղակի թույլտվությունների համար հայտնի է, թե ինչ կարգի կաշառքներ են վերցնում, եւ սա ուղղակի աչքերը փակում է այս հարցերի վերաբերյալ պրոֆեսիոնալ մոտեցում ցույց տալու համար։ Սա է վիճակը։ Բանակը դարձել է 1.5 տարի։ Ես կարծում եմ, որ նաև 1.5 տարով այո հնարավոր է երկրի անվտանգությունը ապահովել։ Իսկապես հնարավոր է, եթե դու մեծացնում ես պայմանագրային մասը։ Պայմանագրային մասը մեծացնելու համար դու պետք է ավելի շատ գումար տաս, օրինակ, քան Երևանի կենտրոնում պարետն է ստանում։ Դու չես կարող պարետից շեշտակի քիչ աշխատավարձ ստանալու պարագայում պայմանագրայինով ուղղակի համալրես բանակը, չի ստացվելու։ Մարդ խիպ պիտի գնա, պոստում մնա։ Պրոբլեմը սա է, եւ սրա համար են հիմա ինչ որ բան են անում, չէ, տանում են 2 ամսով, 3 ամսով, փորձում են ինչ որ ինչ։ Հա, հիմա 25 օր դարեր սկսել են ամիսներ եղել։ Հիմա նայեք ինչ է կատարվել ընդհանրապես բանակի հարցում։ Այդ ռուս-ուկրաինական պատերազմը ցույց տվեց մեկ բան։ Հիմա քանակով չեն կռվում արդեն։ Քանակով չեն կռվում։ Բանակի բնույթը, ռազմական գործողությունների բնույթը էապես փոխվել է։ Էապես առաջի գծում ընդհանրապես համարյա մարդ չեն պահում։ Ավելի շատ sense նայելու համար, ինչ որ բան նկատելու, չնկատելու համար։ Հիմա սա փոքր երկրի համար, փոքր բնակչությամբ լավ լուր է, թե վատ լուր է։ Լավ լուր է։ Ուրեմն ասիմետրիկ հնարավորություններ կա երկրի անվտանգությունը ապահովելու, որի համար չի պահանջվելու սենց հսկայական մեծ ծավալների մարդիկ եւ հսկայական մեծ ծավալների սենց են տրադիցիոն զենքերը, զինատեսակները։ Շատ է ամեն ինչ փոխվել եւ այդ տեսանկյունից մենք իսկապես կարող ենք ունենալ ժամանակակից մարտունակ բանակ, որը ի վիճակի է զսպել Ադրբեջանին։ Եվ սա ոչ թե ասում եմ նրա համար, որ մենք պետք է այդպիսի բանակ ունենալ sense պատերազմի համար։ Հենց բանակը պետք է ունենանք պատերազմ չունենալու համար։ Պատերազմ չունենալու համար։ Եվ ես դա չեմ հորինում, ուղղակի մարդկությունը ուրիշ տարբերակ դեռ չի հորինել։ Մարտունակ բանակ, պրոֆեսիոնալ բանակ եւ եթե երկիրը փոքր է, ուրեմն հզոր դաշնակից։ Եվրոպայի փոքր երկրները ՆԱՏՕ են մտել դրա պատճառով։ Մտել են ՆԱՏՕ հասկանալով, որ ինքը ունի իր բանակը, բայց ինքը կարիք ունի մեկ հզոր դաշնակցի։ Այդ հզոր դաշնակցին իրենք ընտրել են Միացյալ Նահանգները։ Դրա համար փոքր երկրի համար կրկնում եմ մարտունակ բանակ եւ հզոր դաշնակից։ Դու դաշնակից չես ունենալու, եթե բանակ չունենաս։
եւ ինչքան դու ավելի մարտունակ լավ բանակ ունես, այնքան դաշնակիցը նաեւ քո հետ հաշվի անստելու եւ քեզ հարգելու է։ Հակառակ դեպքում դու բեռ ես դառնալու իրեն համար, դու հակառակ դեպքում պետք է ասես պրոտեկտորատ ես դու, այլ ոչ թե դաշնակից։ Երևի այսքանը։